ես ճիշտ ասած, այդ յետամային չեմ նայել այն սկզբից, որ տնտեսական հարցադրում, հիմա էլ չեմ նայում։ Ես տեղել եմ ասել, առաջի օրն էլ եմ ասել, ինչու, որովհետև եթե մենք այդ քայլը չանեինք, ես ոչ մի կասկած չունեմ, որ հիմա ուզում եք լավ ասեք, ուզում եք վատ։ Ուկրաինան էստեղ էր, այն էլ մենք չենք դիմանա այդ պոտենցիալին եւ այլն։ Դա միանշանակ էր, որովհետև եթե իրենք որոշել են, որ ազդեցության գոտի պիտի սահմանեն, որը վերջնաշով նաեւ հարց կա, եթե ռուսական ազդեցության գոտին չի, թուրքականն է։ Ուրեմն սրան մեջ այդ մեկը ես միշտ գտնում եմ, որ իմ մասնագիտությունից թույլ է տալիս, որ սա առաջին հարց է, եւ ինձ թվում է, որ միշտ նախագահն էլ այդ նկատառումով շտաբիրադրության ոչ որոշում էր կայացրել։ Սրանից հետո երկրորդ մասը կա անշուշտ։ Հիմա մենք ինչ տեղ կարող ենք զբաղեցնել ԵՏՄ տնտեսական տարածքում եւ կարող ենք զբաղեցնել։ Բայց այս երկու տարի կամ մի տարին հանգեցրին լոլիկ արտահանել չարտահանելու։ Հասկանում եք ոնց է։ Սա աբսուրդ բան է, որտեղ մենք Ռուսաստանի եւ իսրայելի հետ այդ հարաբերություններն ունենք։ Հիմա էլ եմ առաջարկում, այսպիսի բան կա եւ դա պիտի անի պետությունը։ Կարող ենք արդյունաբերության օպտիմալ տարբերակների վերականգնման գնալ մեկ։ Մենք մեր գիտությունը վերականգնվելու է, թե չէ։ Առաջին հերթին ուզում եմ ուշադիր լսեք, ինչ նկատի ունեմ։ Ես նկատի ունեմ առաջին հերթին ֆունդամենտալ գիտությունները, որ ունեինք խորհրդային տարիներին, ասենք տեսական ֆիզիկան է, որ խիստ անհրաժեշտ է մեզ համար, քիմիան է տեսական, մաթեմատիկա եւ այլն, ես եւ ինժեներական գործը, պոլիտեխնիկա, որտեղ սրանք աշխարհի ամենադինամիկ պետությունների ձեռբերումներ են։ Հիմա սա, եթե մենք անում ենք, վստահաբար այդ երեք պետությունների փոխհարաբերության մեջ մենք հաստատ մեր տեղը կունենանք մեր երկրում, ոչ թե ներկրող որպես, այլ արտադրանք Իվանի, այսինքն ինտեգրում ես այսպես եմ հասկանում։ Հիմա սա արևմուտքի հետ խանգարում է մեր գործին, թե չէ, բացարձակապես չի խանգարում, չի խանգարել։ Ես նույնիսկ երեք չառաջոր ներկարծեմ զարմացավոր Տիգրան Սարգսյանի հետ հանդիպմանը, ուրեմն դրանց հետ միասին ռուս նախարար էր մասնակցում Վաշինգտոնում եւ հայերին էր դիմում, ասում էր Հայաստանի միջոցով եկեք Ռուսաստան էլ գործարեք, այսինքն համաշխարհային հայությունը եթե գա տնտեսական որպես միավոր, Հայաստանը դառնա պատուհան, դա չենք ասել, միլիոն անգամ ենք ասել, ուրեմն այս պատուհանը դառնա միջնորդ Ռուսաստանի մնացածների համար, մանավանդ սանկցիաների հետ միասին, ակնհայտ է, որ սա Ռուսաստանը արդար է, թե անարդար է, սա խորանալու է, որտեվ արևմուտքը չի ուզում ռուսական բևեռի ձևավորումը, բայց ռուսները նրանց ախորժակնու ցանկությունը չեն հարցնում։ Ուրեմն մենք ունենք այս հնարավորությունը, նաև դժբախտություն է, թե երջանկություն, մենք ունենք տնտեսական սփյուռք, ոչ միայն սփյուռք այդպեսին, եւ քաղաքական սփյուռք, լոբինգ ունենք աշխարհում։ Սրանք պիտի առաջարկվի այս երեք երկրներին, եւ մոդելը կազմվի, այդ բառը մեր ասելու են, բայց չեմ ուզում նեղացնել իմաստը, ոռնոսն է պիտի դադարեցվի, նորից ԵՏՄ չիլնելու այդ ձևով, ինչպես որ կամենում են, ինչ որ մարդիկ, դա բացառված է, առաջին կոնե 10 տարի, եթե ուզում եք, ուրեմն անվտանգ ապրենք եւ ընդարձակվենք Արցախում, գուցե եւ Ջավախքում, գուցե եւ Նախիջևանում եւ այլն։ Հիմա սրա մեջ կա երկրորդ մասը, դրան համապատասխան արտաքին քաղաքական գեոստրատեգիական սկզբունք է կիրառել։ Դա աշխարհում հայտնի սկզբունք է, որը հետևյալն է. այն երկրներ, ովքեր մանևրի քիչ հնարավորություն ունեն, իսկ մենք քիչ հնարավորություն ունենք, դա մեր աշխարհագրությունն է, դա մեր պատմությունն է, ինչ որ կա։ Ֆինլանդացում են ասում, ֆինլանդացում, երբ դու գտնվում ես ոչ, այսպես ասած, քեզ համար շատ ցանկալի գուցե անվտանգության համակարգի մեջ, բայց Եվրոպայի հետ հոգով սրտով մարմնով, եթե կուզես, բայց լավ իմաստով գտնվում ես նրանց հետ լայն հարաբերությունների մեջ, քաղաքագրթական, մշակութային եւ այլն։ Ես իմիջիալոց ես սկզբում շատ լավ հասկացել էր հանգուցյալ Նեմցովը, շատ հետաքրքիր բան է, շատ մի հարցազրույց ունի, ուրեմն երբ դա ասում է ֆինլանդացման սկզբունք, ինչու չեն ուզում Հայաստանում կիրառել։ Ֆինլանդիան իմիջիալոց ասեմ Մաներհեմի տաղանդի հանճարի շնորհին, իրենց նախագահներ պատերազմից հետո, երբ որ լավ ջնջխվել էին սովետական տանկերի տակ, այդ քաղաքականություն չի գիրառում է, եթե դու գիտեք, որ Ֆինլանդիան աշխարհի ամենաբարեկեցիկ լավ երկրներից մեկն է։ Հիմա ինչի է սկզբունքի վերաբերյալ աշխատանք չի կատարում, տեսական, գործնական, քաղաքական, այլ անընդհատ էս լինենք, չլինենք։ Հիմա էս հարցը կա, ես առաջարկում եմ մեր տեսաբաններին արևմտամետ, արևելամետ, չգիտեմ, թուրքամետ, քրդամետ,
են ինչ ասեմ, Զանզիբարի կողմնորոշում ունեցողներին, ուրեմն այս տեսությունը եւ կիրառել Հայաստանի քաղաքական կյանքում, որ իրականում նաեւ կոմպլեմենտարիզմին ենք անել հարազատ բան չի, հարիր, անհարիր, որովհետեւ դա այդ առաջնահերթությունների շեշտադրումն է։ Ուրեմն այս հարցը կարծում եմ, այստեղ պրոբլեմ էլ չկա, ու վերջ է, այս կամ դրականը մենք որ հիմա անշուշտ դրականն ասեմ ինչն է, որ մենք կունենանք վերջը մեր երկրում աշխատատեղ ունենանք, դա տրակտորի կլինի թե չգիտեմ ինչի կլինի, մեր արտադրողական ուժերը կարիք ունեն զարգանալու եւ տեղահանությունը, որ արտագաղթի անվանտակ է կատարվում, կանգնեցնելու, սա մահ է մեր համար, սա առաջին խնդիրն է։ Ուրեմն սա այդ մեր գիտությունը քիչ շատ վերականգնելու, զանգվածային գիտության մասին է, ոչ թե 4 հոգիս դեռ լավ կրթություն ստանան, գնան Սորբոն, այդպես էլ կորչեն գնան ֆրանսիացիների գիրքը։ Հասկանում եք ոնց է, մեր երկրի այս, ուրեմն սա դեռ եմենացած է, հիմա բացասական ինչ է, այստեղ ռիսկը որն է, որ մենք անշուշտ եվրոպական քաղաքակրթությունից այս ճանապարհով կարող ենք հեռանալ, բայց ես այս հեռանալը ուղղում եմ ուղղակի Հայաստանի քաղաքական, տնտեսական եւ մտավոր էլիտային, եթե դրանք կան, ինչու՞։ Որովհետեւ եթե դու քո երկիրն ուզում ես ժողովրդավարացնես, եթե ուզում ես Հայաստանի ժամանակին քաղաքակրթական անցյալը վերադարձնես, որ եվրոպական ակումբներից մեկն է, քեզ ոչ մեկը չի խանգարի, բայց այստեղ բլև չարվի, որ գիտեք, ռուսները չեն թողում։ Եթե մենք ուզում ենք լրիվ ասիացի դառնալ, որ դրանից են գոմ արդեն անցել ենք, սա ոչ մեկի խնդիրը չի, եւ ոչ մեկն այստեղ չի խանգարում, բայց շատ լավ փաստարկ է, գիտեք ինչ կա։ Եթե Բրյուսելի հետ մենք 150%-ի հարաբերություն չունենք, այսպես ենք, ինչի մենք 2000 տարի պապայով ենք ապրել։ Մենք այդ մշակույթը ստեղծած ժողովուրդ ենք, մենք Եվրոպամետ չենք կարող լինել, մենք եվրոպական քաղաքակրթություն ստեղծած ժողովուրդներից, այդ երակներից մեկն ենք, ընդ որում ամենահիմնական երակներից։ Քրիստոնեությունը, դուք գիտեք, 3 ճյուղ ունի. օրթոդոքս հայեր, առաքելականներ, դիոֆիզիտ, օրթոդոքսը մի մոնոֆիզիտ, լատինացիներ եւ ուրեմն ուղափառներ, այս 3-ի մեջ ենք եղել եւ տեսեք ինչ նվաճումներ ունենք։ Դրա համար ինչ է պետք մեզ։ Մեր խնդիրը էլիտայի չկայացածության մեջ է եւ այս բոլոր փաստարներն օգտագործել երկրի դեմ։ Մանավանդ որ Ռուսաստանը ինչի եվրոպական քաղաքակրթություն չունի, այսինքն սա ինչ փաստարկ է, որ վերվում է։ Ես կարծում եմ այստեղ բաց է նաեւ թղթակցական բանով, որ քանի որ չենք զարգանում, որովհետեւ էլիտան անկարող է մեկ եւ շահագրգռված չէ, ինչու՞, որովհետեւ մրցակցության մեջ պիտի մտնի կարողանա հաղթել մեկ, եւ երկրորդ այդ դեպքում էլիտայի վերակազմավորում պիտի լինի, ասիկ մարդիկ լինեն, որոնք կարող են այդ գործն անել։ Ես սրա մեջ եմ մնացածը տեսնում, մնացած կարող ենք երկար բարակ մանր մունր մանր խոսել, ասեք խնդրեմ։